Նախ եւ առաջ պետք է սարսափիլ միջակայություն, այսինքն անքուն ու նվաստ թիրք են։ Հայտնի մարդ դառնալ, անձնական արժանիքներ ցուցաբերել, բարձր նվադակի ծառայել, ահա ասոնք պետք է լինի ցկտումներդ։ Ամենաթշվախտ մարդը ան է, որ գվարե միջավ ու անօգուտ կյանք, ներքուստ ափսոսալով, որ վրիվեր է իր գոչումն։ Մի վախնար հավագնոտ թվալեն, հարգավոր է, որ հիմա գտնե փնտրեսք ու ուղիդ, եւ անկդնել է հետո անշխ քալես թեբի նպատակակետդ, ուշադրություն չդարձնելով ան խորհուրդներուն, որոնց մով քարծնական մարդիկ կփորձեն խափանել ճանապարհդ։ Թուն խելացի ես, հոգով ու մարմնով առողջ, եւ թուն գվատքանի ժողովրդիմը, որ քանագաբես փոքր լալով հանդերց մեծ է իր դարաբանքներով, մակարումներով, հույսերով։ Թուն գոչված ես մասնակցելու անոր վայքարի, անոր իղցերու իրականացման քորձին։ Քո ժողովրդի եւ քո ցակման թերումով թուն գոչված ես մեծ թեր խաղալու քու երկրիդ մեջ, ուր հարգավոր է ոչ միայն աշխատել, այլև կազմակերպել կյանքը, նույնիսկ ստեղծել այն։ Կարելի է պատկերացնել ասկե ավելի հետաքրքրական եւ քեղեցի գաստարից։ Սիրելի Սոֆի, ես գհուսամ, որ քու ունակություններուդ եւ կամքիդ մասին իմ ունեցած գարծիքս ամենևին չափազանցված չէ եւ կհամագնի քու ցկտումներիդ։ Քեզ դեսնել դեչացող մայրդ, Զաֆեն։